Պարոն Պետրոսյան, հրավիրել եմ ձեզ այսօր, որպեսզի խոսենք ՀԵՑ-ում գործերի ընթացքի և վիճակի մասին։ Եվ ուզում եմ սկսենք հետևյալ թեմայից։ Ես կարդացի, որ ոչ բարձրաստիճան աշխատողների վարձատրության համակարգում որոշակի փոփոխություններ եք արել, կուզեի դրա մասին ասեիք և ֆինանսական վիճակը ընդհանրապես ոնց է։ Շնորհակալություն, հանդիպման պարոն վարչապետ։ Ի սկզբանե բարձր ղեկավարության, մասնաճյուղի տնօրենների, գլխավոր տնօրեն և տեղակալների պարգևավճարները վերջիններիս կամովին հրաժարվելու արդյունքում մի քանի տասնյակ միլիոն դրամի խնայողություններ ձևավորվեցին, և մենք հենց առաջի ամսվանից, իմ նշանակումից հետո, մինչև 200 հազար դրամ համախառն եկամուտ ունեցող ՀԵՑ-ի աշխատակիցներին լրացուցիչ կառավարչի առանձին հրամանով լրացուցիչ 20 հազար դրամ պարգևատրումներ սահմանեցինք և արդեն չորրորդ ամիսն է կստանան մեր գործընկերները։ Արդյունքում ավելի քան 1700 աշխատակիցներ օգտվում են այդպես ասած։ Այսինքն ցածր աշխատավարձի, ցածր ՀԵՑ-ի ցածր աշխատավարձի սեգմենտում աշխատող մարդկանց համար այդ համակարգը ներդրվել է։ Այո, միջինացված 10-ից մինչև 20% բարձրացում է տեղի ունեցել փաստացիորեն։ Ասեմ, որ վստահաբար մեկ անգամյա, երկու անգամյա, երեք անգամյա, թե շարունակվում է, այսինքն դա շարունակական է, քանի դեռ մենք չենք կարողանում դրույքաչափերի և հաստիկացուցակների վերանայում անենք, քանի որ այդ լիազորությունը վերապահված է տնօրենի խորհրդին։ Քանի դեռ այդ լիազորությունը մենք չունենք և սեփականատերի փոփոխություն տեղի չի ունեցել, մենք մեր այդ քայլով 10-ից 20% բարձրացրել ենք այդ սեգմենտի աշխատակիցների աշխատավարձերը։ Նաև համեմատության համար ասեմ, վստահաբար գիտեք, մեր երկրում վերջին ամիսների ցուցանիշներով միջին աշխատավարձը 320 հազար դրամ է ամսական։ ՀԵՑ-ի շուրջ 6800 աշխատակիցներից ուղիղ կեսը, 3400 մոտ աշխատակիցներ, վարձատրվում են 300 հազար դրամից ցածր չափով, իսկ նրանցից ավելի քան 1700-ը չեն հաղթահարում 200 հազարի շեմը։ Եվ ահա ամենախոցելի այսպես սոցիալական այդ շերտին մենք լրացուցիչ 20 հազար դրամական ամսական միանվագ պարգևատրումներ ենք Ես կարծում եմ, որ դա կապված է նաև աշխատանքի որակի հետ, չէ, որովհետև ենթադրում եմ, որ այդ մարդիկ են հատվածն են, որոնց աշխատանքը անմիջապես աշխատանքի արդյունքը երևում է էլեկտրաէներգիայի մատակարարման որակի վրա։ Այո, դա սպասարկման շղթայի, արժեշղթայի ստորին օղակն են, հիմնականում մոնտյորներ, տեսուչների մի որոշ, ուրեմն, քանակ, ինչպես նաև վարորդներ, բանվորներ, տարբեր խնդիրներ կատարող հերթապահություն իրականացնող մասնագետներ։ 300 հազարից մինչև 600 հազար սեգմենտում վարձատրվում են մոտ 1500 աշխատակիցներ, և նաև կարևոր եմ համարում շեշտելու, որ նաև վարձատրության այդ աշխատավարձերի կառուցվածքը մեծապես կախված է նաև արդյունքային ցուցանիշներից՝ ամսական, կորուստների աճի հնարավոր, անջատումների, խափանումների, հետևողական վերացումների արդյունքում վերլուծվում են տեղամասի պետերի, ցանցի պետերի կողմից և ներկայացվում են լրացուցիչ պարգևատրումների։ Ես առանձնահատուկ ուզում եմ շեշտել, որ այդ 20 հազարները չեն վերաբերում որևէ ցուցանիշի, դա պարզապես միանվագ տալիս ենք մեղմելու սոցիալական վիճակը մեր աշխատակիցների։ Այսինքն լրացուցիչ որակական ցուցանիշների հիման վրա կարող են այլ խրախուսումներ։ Այո, առանձին մեխանիզմ է գործում։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։